Դուք էլ եք խմած, էլի հեռու անցեք։ Ո՞վ է խմած։ Դուք։ Գիտեք, Չերեք вообще դրանք։ ձեր գործընկերը շատ վատ արարք է կատարել, բայց ես արդեն իր անվտանգության համար էլ եմ մտածում։ Տես ճմկտում էին։ Անվտանգության համար կմտածեք, ենք կգնանք։ Դուք էլ մի հատ Դուք այն ով եք, որ ինձ ասեք, ես որ կողմ գնամ, է, ով եք ընդհանրապես։ Անի, մի րոպե։ Ով եք ընդհանրապես, հեռուլը։ Անի, մի վայրկյան խնդրում եմ, էլի։ Ինքեր կմի գնանք սագուստուկ հիմա։ Որ քեզ մարդը լրագրող է, հարցեր է տալի, վատ եմ պատասխանում։ Ճիշտ եմ պատասխանում, ինչ կապ ունի։ Խմած եմ, խմած չեմ։ Այ քեզ բան։ Մի հատ հանգստացի, դու էլ գնա այն քո գործիդ կապիս դուց։ Նախ ինչի եք այս վիճակում եւ էլի եմ կրկնում։ Եւ Հա, էդ եմ անում։ Եւ էլի եմ կրկնում։ Եւ էլի եմ կրկնում։ Ներողություն չեք խնդրում։ Հա, էդ եմ, լրիվ էդ եմ անում։ Վիլեն, ներողություն չեք խնդրում։ Լրագրողներից ում հայոյել եք, հանրությունից ով այդ հայոյանքները լսել է, քիչ առաջ ստիպված եղանք դնենք, որ դուք էլ լսեք ու եւս մեկ անգամ մենք լսեցինք։ Կոմի վրա։ Կլինի դու գնաք սաղդ են կոմի վրա, մի հատ։ Փողոց ազատ է։ Ընդհանրապես բոլորով։ Ես կորոշեմ ինչ եմ խոսում, ինչ չեմ խոսում։ Հիմա Անի ջան։ նախ ինչու այդքան ուժ ձեր մեջ չեք գտնում, որ ներողություն խնդրեք։ Մանդատը վայր կդնեք այս ամենից Դու հետո։ ուզում ես հենց հիմա տամ ձեռդ գնաս։ Մանդատը ինձ պետք չի, բայց մանդատը դուք պիտի Ինչ ես վայր ուզում դնեք։ հիմա։ Դուք մանդատը պիտի վայր դնեք։ Բաներ ես անում, հասկանում։ Անկապ բանը ո՞րն է։ Անկապ բանը ո՞րն է։ Լուրջ անկապ բաներ ես։ Իմ գործընկերների մասին եմ հարցնում, անկապ բան է։ Անլուրջ բաներ ես անում, անիմաստ բաներ ես անում։ Լուրջ, ասենք, քեֆը լավ մարդուն հիմա բռնել ես, քո մոմենտով տենց թեմա ես եփում, յանի վրոձի ինչ է։ Բայց մի վայրկյան, այդ քեֆը Վրոձի ինչ էլի։ Եթե դեռ քեֆը լավանում է ու սկսում եք հայոյել, ուրեմն դուրս Ոնց մի եկեք։ հայոյել, սուտ ես Ուրեմն ասում, ես ես տեսանյութը դրել եմ, տեսանյութը դրել եմ։ Կոմի վրա։ Ես եմ պրոբլեմի մեջ ընկնելու ձեր տրամաբանության։ Տեսանյութը նայենք։ Ես իմ պրոբլեմի տերն եմ։ Դու գնացեք սաղդ են կոմի վրա, թող ես այդ մարդկանց հետ շփվեմ։ Մեքենայի տակ կընկնեք, ես կողմ Սխալ, ճիշտ, ես կշփվում եմ։ Դուք եք խառնում, հասկանում եք, դուք ավելի շատ ինձ վատություն եք անում։ Յանի ինչ։ Յանի ինչ, էլի դուք ինչ եք անում, դուք հասկանում եք, դուք ավելի վատ բան եք անում հիմա իմ համար։ Հիմա Անին, հա, Անինա ինչ, Անինա ինչ։ Մեր ընկերն է, սա գիտեն ոնց է, ինչ բան, դուք կողից գալ, Յանի փնտրում եք Անի ձեռից։ Ինչի համար։ Անին ձեր ընկերը երբեք չի եղել, չի էլ լինելու։ Անին չի կարող ձեր նման մարդկանց ընկերը լինել։ Հա։ Ես չեմ կարող այն, Այսինքն։ ես չեմ կարող ձեր նման, Այսինքն։ ես չեմ կարող հայրենիք հանձնածների ընկեր լինել, ես չեմ կարող լրագրողներին, հայհոյողների ընկեր լինել։ Այսինքն։ Այսինքն, հենց այսինքն, ինչ լսեցիք։ Ինչ։ Ինչ լսեցիք, մատի Վիլեն, ինչ կրկնի այդ լսեցիք։ Վիլեն, ինչ Վիլեն։ լսեցիք։ Վիլեն չի, պարոն Գաբրելյան է քո համար։ Ինչ, Չէ, իմ համար արդեն Վիլեն է։ Ոնց արդեն Վիլեն է։ Բա մինչև այդ ինչ էր։ Մինչև այդ գուցե որպես պատգամավոր պարոն Գաբրելյան էր։ Բան չկա քո հետ խոսալու, ամենայն անկեղծությամբ, լուրջ եմ ասում, լուրջ եմ ասում։ Նայ, քո համար այսքան ժամանակ դիմացա ձեն չարենցի, քեզ գնահատականը, ասես ուշադիր նկարի, քեզ գնահատականը տալու է այնուամենայնիվ, հանրությունն է տալու։ Ինչ ասելու։ Ինձ ու քեզ հանրությունն է տալու։ Դու չես դատավճիռ կազմողը։ Քեզ չէ։ Ձեզ ասեցի, պարոն Գաբրելյան։ Լավ, Մեզ, ավարտում ենք։ Տեսեք, դուք նեղվում եք, դուք նեղվում եք քեզից ու դուք նեղվում եք, մի վայրկյան, դուք նեղվում եք քեզից ու ձեզից, բայց չեք նեղվում ձեր հայհոյանքից, այդ նորմալ է։ Որ հայհոյանքից։ Ես դրեցի, դուք լսեցիք ախր։ Լրագրողին հայհոյել եմ, դու ես կան ես 2 ժամ աստեղ խոսում։ Որովհետև դուք դրա համար պիտի պատասխան տաք, որովհետև Դու կան որովհետև որ այո, այո։ Ինչ որ ես չեմ արել։ Մե հրաշալի անձնավորություն է, լուրջ եմ ասում։ Իսկականից արա, մի արեք այդ բաները, լուրջ եմ ասում, երիքա։ Պարոն Գաբրիելյան ձեզնից սաղից 7-ի գիտի, ում հետ ոնց ինչ։ Ընկեր, հասկացան, մի վայրկյան, խնդրում եմ, ինձ մի սովորացրեք։ Ինձ մի սովորացրեք ձևերը լրագրողների հետ շփվելու։ Ես լրագրողների հետ շփվելու ձևը շատ լավ գիտեմ։ Շատ լավ գիտեմ լրագրողների հետ շփվելու ձևը։ Այս ընտրություններն է պրծել է, հասկացանք, որ հիմա սենսացիա ենք բռնել, սենսացիան աշխատացնում ենք։ Չորնի պիա։ Ուրիշ նկարելու բան գտեք, էլի։ Փաշինյանն էլ ա տենց մտածում։ Չորնի պիար тоже պիար։ Անի, Անի, խնդրում եմ, էլի։ Արդեն արեցիր ինչ ուզում ես։ Հիմա կլինի վերջ։ Դու ստացար քո ուզածը։ Ես որևէ բան չէի ուզում։ Դուք մի րոպե, հենա շոու եք էլի տեղով։ Շոու եք, տեղով շոու եք։ Լավ, ես չեմ սադրում։ Դուք սադրում եք։ Անի, խնդրում եմ, մի արա, Անի, մի արա, խնդրում եմ, էլի։ Իշքան արեցինք հերիք այսօր, էլի։ Խնդրում եմ քեզ, անգիրական պրոստը, իշքան արեցինք հերիքա։ Ես քեզ պաստվեցի, դու ինձ պաստվեցի, բայց մի երկարասա էլ։ Պրծանք։ Իշքան արեցինք հերիքա։ Բայց հետաքրքիր պաստ տվեցիք, որ 26 թվականին չեք անցնելու։ Շատ հետաքրքիր պաս էր, շատ հետաքրքիր պաս էր, որ 26 թվականին, որ 26-ին չեք անցնելու, շատ հետաքրքիր պաս էր։ Ինձ ճանաչում ես, չէ՞։ Խնդրում եմ քեզ, հերիքա, էլի։ Պրծանք, վсё։ Հարգելի հետևորդներ, քիչ առաջ լսում էիք Վիլեն Գաբրիելյանին, նա կրքին խմիչքի ազդեցության տակ էր։ Նշեմ, որ Վիլեն Գաբրիելյանը այսօր հայհոյել էր իմ գործընկերներին, այդ մասին այստեղ հայտնել էր Սյուզի Անդրադառնաց մարդուն քաշինքացին դու սախտես, այդ շնորհքին։ Այլին։ Ինչի՞ է հետևանքը այդ ոչ ադեկվատ պահվածքները։ Չգիտեմ ինչի մասին եք խոսում։ Ասում եմ ինչի մասին եմ խոսում։ Ինչի՞ է այդքան խմել, ինչ ա եղել, տենց տխուր եք, կարող է արդյունքներն են պատճառը։ Արդյունքները շատ լավն են։ Բայց մի բան ձեզ ասեմ, ես որոշակի առումով մտահոգվեցի նրա համար, այդքան ՔՊԱ-ականներով դուրս էիք եկել, ոնց որ ձեր Մենք տվյալները հայտնում ենք, Հարավքարում խմբում պարտվել է։ Դե մենք հասնում ենք ձեզ։ Հրապարակ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն է դա ասել։ Ես չեմ տեսել։ Բայց շատ վատ է, որ դուք չեք տեսել։ Որովհետև չեք հետևում, հա, թե թեկնածուն հաղթեց, չհաղթեց։ Ահա, արդեն հետաքրքիր չէ հասկանալու Նազարյանի ճակատագիրը։ Ահա, տեսեք, տեսեք, այնա ձեր թիկունքում կանգնած ձեր աշխատ։ Այնա ձեր թիկունքում կանգնած մարդը խմած է։ Ձեր շտապից է դուրս գալիս։ Հա, եկեք ցույց տամ։ Չի ուզել նկարել, չի պատմում, կամքին հակառակ։ Քաղաքացի քաղաքացիական պայմանագրի շտաբի մոտ է։ Ստե պիտի հասկանա, որ իրեն պիտի հասկանա, որ այստեղ կուտակումներ են, ինքն էլ այստեղ կանգնած է, ուրեմն կարող է կադրում հայտնվել, հասկացաք։ Դուք ընդհանրապես հեռու ինձանից։ 3 մետր հեռու է։ Ներսում բոլորն են խմած։ Ան ջան, այդ երկու հոգի մեր հետ կապ չունեցող մարդիկ են։ Ձեր հետ կապ չունեն։ Այո։ Ես շպրտել եմ դուրս իրենց։ Շտաբից, որովհետև մեր հետ կապ չունեցող մարդիկ են, ոստիկանուհին կանչել։ Լեոնարդ, հատասի կազմակերպես։ Ուր դե ասա տանում։ Ջանո։ Ջանո, ջանո։ Բարև ձեզ։ Հա, մի քիչ ծանր։ Դուք շրջում Պարոն Ազիզյան, Կարգ ու կանոնին հետևում եք, այս շտաբում ոնց որ խմած լիքը մարդիկ կան։ Հա, հա, всё, ես ամիջ հետո քեզի կզանգեմ, խառը Դուն կերտամ ես։ Դուն կերտամ, դուն չեմ երթա։ Տիկտակում քայլեն են, դե տիկտական է որոշել, դուն կերտա թե դուն չի երթա։ Դուք այսօր 27-ի մոտ եք։ Մի քայլես է, դուն կերտա թե դուն չեմ երթա։ Իմ Իրանում կերտես մա չի կրակորդ է։ Ժողովուրդ, ստեղ կանգնած ոստիկանները ինչին են հետևում։ Ինչ եմ է։ Դուք հասարակական կարգի պահպանության համար չեք ստեղ։ Ով է պահպան, գնենք առաջի համարը, ընդդեմ ենք, սենենք աստվածը։ Բայց մի հատ հարց։ Վիլենը խիստ չեն տանում։ Ես մարտը 27-ում էր, ցելի օրեղը այդ շտաբ էր մտնում հելնում։ Այդ շտաբից սաղին պետք է տանեն։ Ասա հետ գա։ Գնացինք։ Այ քոչարյանականները գնացին։ Թուրքի թոռները։ Թուրքի թոռները քուն են։ Ոստիկաններ, կանգնած եք։ Ոստիկանները դե ինչին եք հետ, չեք տեսնում, որ հայհոյում է։ Հասարակական կարգ եք պահպանում։ Ան միկրոֆոնը պահի։ Ոստիկանությունը գործողություններ միայն ընդդիմության հետ է անում։ Չեք տեսնում քաղաքացիական պայմանագրի շտաբում ինչ է կատարվում։ Չեք տեսնում փողոցում լրագրողներին հայհոյելով գնում են քաղաքացիներին։ Ոստիկաններն էլ այնտեղ կանգնած։ Դուք հիմա ում եք ծառայում։ Դուք հանրային կարգն եք պահպանում, թե ՔՊԱ-ականներին եք պաշտպանում։ Այլ մեկնաբանություններ մի արեք, մենք մեր Ոնց այլ մեկնաբանություն չանեմ, ինչ տենում եմ, էդ եմ ասում։ Ինչ տեսնում եմ, էդ եմ արձանագրում։ Ինչ եք տեսնում։ Չեք տեսնում, դուք չտեսաք։ Դուք չեք տեսնում, որ մենք հասարակական կարգը պատշաճ պահպանում ենք, այն քաղաքացին կոնկրետ հարված Բայց բայց մի քանի անգամ մեր ասելուց հետո, մի քանի անգամ մեր ասելուց հետո կանգնած հետևում էին, թե ինչպես էր լրագրողների հետ շփվում։ Իր բառապաշարով։ Մեր գործողությունները որևէ ոչ իրավաչափ եղել են ձեր ներկայացում կոնկրետ խոսքը։ Հա, քիչ առաջ մեզ վիրավորեցին, հայհոյեցին եւ ոստիկանները քաղաքացի։ Եվ ոստիկանները տեղից անգամ չշարժվեցին։ Կրկին այդ շտաբից այստեղ եկած անդամներից մեկը։ Որ շտաբի անդամ։ Քաղաքացիական պայմանագրի։ Եվ այո, ոչ, այնտեղից դուրս եկող անձը։ Դուք այնտեղ եք, դուք եկաք այնտեղ, շրջեցիք, էլ մի ցրեք, հա։ Մենք չենք ցրում։ Ես չեմ ցրում ու երբևիցե չեմ ցրել։ Խնդրում եմ հանգիստ խոսեք ու պատշաճ ձևով արձագանքեք իմ ասածներին։ Պուշկա արա, պուշկա արա, գցել է պուշկա ասում է։ Էլեմենտ փոխի։ Բայց սպասեք։ Մի գնացեք։ Տաքսին էլեմենտները փոխել։ ձեզով, ես դուք, ես դու ինձ ճանաչում ես։ Հա, գիտեմ, ես դու ինձ ճանաչում ես։ Էսի Ջանո, արագ շարժվի։ Ան մի բան խնդրում եմ։ Գրկում եմ ձեզ, ապրեք։ Հարգելի հետևորդներ, ես ձեզ առաջարկում եմ հետևեք New Day AM լրատվական կայքին այս պահին ուղիղ հեռարձակումը ես իմ Facebook-յան էջով դադարեցնում եմ, եթե այստեղ իրավիճակը կրկին վերահսկողությունից դուրս գա, ես կրկին ուղիղ հեռարձակում կապահովեմ նաև իմ Facebook-յան էջով, իսկ այժմ ես ձեզ հորդորում եմ հետևեք New Day AM լրատվական կայքին և չմոռանաք նաև, որ այսօր Գյումրիում քաղաքացիական պայմանագրի պատգամավորը ամենալկտի բառապաշարով հայհոյախառն խոսել էր լրագրողների հետ և այս արարքը պիտի դատապարտեն և պատգամավորը պետք է պատասխանատվության ենթարկվի, բայց մյուս կողմից էլ նաև ուզում եմ նշել, որ պատգամավորի վարքագիծը, ալկոհոլ օգտագործելու փաստը խոսում է այն մասին, որ ՔՊ-ն շատ լավ հասկանում է, որ այլևս ժողովրդի կողմից վստահության քվե չի կարող ստանալ։ Շտաբը ուր էր։ Շտաբը։